Փաշինյան, կխնդրեի խոսեիք, արդյոք տեղեկություն կա, թե երբ է տեղի ունենալու Երևանի քաղաքապետի ընտրությունները, և մամուլը բարբերաբար գրում է, որ փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանը Երևանի քաղաքապետարանի բյուջեով հատկացված ծրագրերը ծառայեցնում է որպես իր քարոզարշավի համար, արդյոք սա կոռուպցիոն դրսևորում չէ, և ընդհանրապես կցանկանայի խոսեիք կոռուպցիայի մասին, որը վերջին շրջանում կարծես թե շատանում է ձեր թիմում, հաշվի առնելով վերջին իրադարձությունները կապված փոխքաղաքապետ Սիմոնյանի հետ, որը նախկինում զբաղեցրել էր առողջապահության փոխնախարարի պաշտոնը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Տեսեք, Երևանի քաղաքապետ 2018 թվականի ընտրություններում մենք Երևանում ստանձնել ենք պարտավորություններ։ Ավելին ասեմ, ես 2017 թվականի Երևանի քաղաքապետի ընտրություններում, ավագան ընտրություններում եղել եմ ելք դաշինքի թեկնածուն Երևանի քաղաքապետի։ Եվ մեր նախընտրական ծրագիրը այդ ժամանակվանից ուժի մեջ է, և երբ որ մենք հաղթել ենք Երևանի քաղաքապետի ընտրություններում, մենք այդ պահից սկսած իրագործում ենք մեր նախընտրական ծրագրերը, խոստումները, այն ինչ որ տվել ենք Երևանի բնակիչներին։ Եվ կարծում եմ, որ բավականին հաջող ենք կատարում այդ խոստումները։ Ես օրեր առաջ պատահական հրապարակում տեսա, որ վերնագիրը հետևյալի մեջ էր, որ ընտրությունները չգիտեմ քանի ամիս հետո կամ տարի հետո Երևանում դեռևս հուսահատության գազելները եւ այլն եւ այլն։ Այդ անկեղծ ասեմ, չհասցրի ուղղակի մեքենայի մեջ վերնագիրը տեսա, բովանդակությունը չհասցրի կարդալ։ Հույս ունեմ այդ հոդվածի մեջ գրված է, որ 2018 թվականից մինչև օրս Երևանում շրջանառությունից դուրս է բերվել 1000 հուսահատության գազել, և դա ընդհանուր գազելների թվի 70%-ն է։ Այն մյուս գազելները առաջկայում նույնպես շրջանառությունից կանգնում են, դուք գիտեք, որ արդեն իսկ խմբականակները ավտոբուսների Երևան քաղաքում են և գալիս են, և հիմա առաջկայում նաև երթուղիներ դուրս կգան։ Հույս ունեմ այդ հրապարակումների մեջ գրվում է, որ այսօրվա դրությամբ 1000-ից ավել մահվան վերելակներ փոխարինվել են հրիվ նոր վերելակներով, և դա եղել է 2017 թվականին իմ որպես Երևանի քաղաքապետի թեկնածու նախընտրական ծրագրի կարևորագույն դրույթները։ Եվ այդ ամեն ինչը բնականաբար դուք ասում եք Տիգրան Ավինյանի իր քարոզարշավի, կներեք Երևանի ավագանու ընտրությունները, դրանք քաղաքական ընտրություններ են, և ավագանին է ըստ էության մենք ենք մեր քաղաքական թիմն այդ պարտավորությունը ստանձնել։ Եթե դուք համարում եք, որ օրինակ նոր ավտոբուսների ձեռքբերումը կոռուպցիա է, վերելակների փոխելը կոռուպցիա է, նոր աղբատար հավանկարքի ստեղծումը կոռուպցիա է, փողոցների լուսավորությունը, ճանապարհների ասֆալտապատումը կոռուպցիա է, դա ուրիշ խնդիր է, այլ բան, ինչպես գիտենք, ցավոք սրտի միշտ էլ գնումների եւ այլ ոլորտներում միշտ էլ ռիսկեր կան, եւ այդ ռիսկերը մենք էլ ենք բացահայտում, դուք էլ եք բացահայտում, կարևորն այն է, որ ոչ մի բան անարձագանք չի մնում։ Ինչ վերաբերվում է Երևանի քաղաքապետի ընտրություններին, այս պահին ես ոչ մի նոր տեղեկություն, բացի այն, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված է, չեմ կարող ասել, որովհետև նման որոշումներ մենք առնվազն այս պահի դրությամբ չունենք։ Ձեր հարցի շարունակություն, որ կոռուպցիան շատացել է,
Կարծում եմ կոռուպցիոն բացահայտումներն են շատացել, ինչը կարող է նշանակել, այո, եւ նշանակում է նաեւ, որ կոռուպցիան շատացել է, բայց գիտեք 2018 թե 19 թվականին արդեն ցավոք սրտի, ես ասում եմ, սրտի մեծ ցավով մեր քաղաքական թիմի անդամ կար կալանավորված կոռուպցիոն մեղադրանքով 2019 թվականին Ես հա ցավով եմ ասում, այսօր մեղադրյալի կարգավիճակ ունեն իմ կողմից կամ իմ առաջարկությամբ նշանակված բարձրաստիճան պաշտոնյաներ։ Սա ինչի մասին է վկայում։ Սա վկայում է, որ մեր քաղաքական դիրքորոշումը, որ մեր պայքարը կոռուպցիայի դեմ լինելու է ան կոմպրոմիս, շարունակում է այդպես մնալ։ Հայաստանում համակարգային կոռուպցիա ես հաստատում եմ, որ չկա, ինչու, որտեղ հենց համակարգային կոռուպցիա եթե լիներ, այդ բացահայտումները չեն լինի, որտեղ այդ համակարգային կոռուպցիան պիտի նշանակեր, որ ես դրանից փայ ունեմ, այն բոլոր մարդիկ, ովքեր բացահայտում են, եթե ընդ որում եկեք պայմանավորվենք, որևէ մեկի անմեղության կանխավարկածը չի կարելի խախտել։ Սա մենք խոսում ենք տեսական իրավիճակների մասին, որոնք դեռ դատարանում կքննվի, կհիմնավորվի, չնայած իմ համոզմունքն այն է, որ այսօր իրավական համակարգում պատասխանատվությունը այնքան մեծ է, որ որևէ մեկը իր վրա պատասխանատվություն չի վերցնի հորինված գործ ստեղծել, հարուցել եւ այլն եւ այլն։ Բացի այդ, բացի պատասխանատվությունը, ես չգիտեմ, դուք ինչ տպավորություն ունեք։ Այս շենքում լինելու ամենամեծ դերությունը դա է, որ երբեմն հնարավոր չի լինում կամ շատ դժվար է լինում կյանքին նայել դրսի հայացքից, այսինքն այս պատուհանից ներս եւ այս պատուհանից դուրս, բայց ես չգիտեմ, դուք ինչ տպավորություն ունեք, բայց Ես ասել եմ մի քանի առիթով, այսօր Հայաստանի Հանրապետությունում որևէ մեկի դեմ գործ սարքել հնարավոր չի, ուղղակի հնարավոր չի, բազմաթիվ պատճառներով։ Այդ պատճառներից մեկը, բազմաթիվ պատճառներից մեկը նաև նա է, որ նախ մեր իշխանությունը իսկապես առաջնորդվում է արժեքներով, ինչքանով հաջող, ինչքանով անհաջող, այդ երկրորդ խնդիրն է։ Որտեվ, բայց որ գլոբալ առումով առաջնորդվում է արժեքներով, այդ ակնհայտ է։ Երկրորդ, այսօր իրավապահ դատական համակարգը ղեկավարում են եւ աշխատում են մարդիկ, ովքեր այնքան սկզբունքային է, որ նրանց գործունեության պայմաններում որևէ մեկի վրա կամ որևէ առիթով գործ սարքել Ուղղակի հնարավոր չի, նախ այդ հրահանգը չի լինի, երկրորդ հրահանգը լինի էլ կատարողը չի լինի։ Եվ բայց մյուս կողմից էլ սա նշանակում է, որ ոչ, երբ որ մենք ասում ենք բոլոր մարդիկ հավասար են օրենքի առաջ, սա նշանակում է, որ բոլոր մարդիկ հավասար են օրենքի առաջ։ Ռադար Արմենիա, Հայկ Մագոյան, պարոն վարչապետ, Հայաստան